Եվ ժողովուրդը հետ պետք է որոշի։ Եթե որոշում է, որ Ղարաբաղյան շարժումը շարունակում է, դա նշանակում է պատերազմ, որովհետև Ղարաբաղյան շարժումը պատերազմ է։ Եթե որոշում է, որ խաղաղություն է, ուրեմն Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում, ժողովուրդ ջան, շատ պարզ ընտրություն է։ Եվ մենք պետք է դուրս գանք այդ բանից, մենք պետք է մարդկանց հետ խոսանք։ Էլի նույն անկախության հռչակագրի հետ կապված խնդիրը։ Անկախության հռչակագիրը, էլի ասում եմ, դա անկախության հռչակագիր չի, դա կոնֆլիկտի եւ կախվածության հռչակագիր է, որովհետեւ եթե դու դնում ես քո բոլոր հարևանների հետ կոնֆլիկտի տրամաբանություն քո անկախության հռչակագրի հիմքում, սա առաջինը մի բան, դու անհնար ես դարձնում քո միջավայրում առանց արտաքին օգնության ապրելը եւ ում օգնության պետք է այդ միջավայրում ապրես, գնալով ավելի ու ավելի կախված ես դառնում դրանից, ով ուզում է լինի։ Սա շատ պարզ տրամաբանություն է։ Եվ ես էլի ասում եմ, մենք բոլորս ծագել ենք, սերել ենք Ղարաբաղյան շարժումից որպես քաղաքականությամբ զբաղվող մարդիկ։ Բայց էլի եմ ասում, եթե մենք չենք առերեսվելու, եթե մենք չենք փոխվելու, ուրեմն չի փոխվելու նաև մեր պատմական ճակատագիրը, չի փոխվելու։ Այսօր էլ նոր բան ենք գցել բերանները, բանը երաշխավոր, ես էլի ասում եմ, մենք երաշխավոր արդեն ունեցել ենք, ընդ որում էլի եկեք գնանք 1850-ականներ, Սան Ստեֆանոյի պայմանագիր, այն ժամանակվա երաշխավորներով, էլի գերտերություններով, Հայաստանի բանի ինչ էր, բարենորոգում, չգիտեմ, բարենորոգումների ծրագիր, կետերով, դրանից հետո Բերլինի կոնֆերանս 16-ը դարավ 61, թե 61-ը դարավ 16, մենք չենք հասկանում, որ մեր հետ տեղի ունեցած պատմական բոլոր դժբախտությունները այնա, պատճառն այնա, որ մենք թույլ ենք տվել անդադ մեզ օգտագործեն ուրիշների դեմ, դրանունը դնելով երաշխավոր, չգիտեմ ինչ, Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։